Ժորջան, ողջունում եմ բոլորին։ Սկսում եմ նոր բլոգ։ Նոր բլոգը սկսում եմ գիշերը, նո գիշերը չէ, 10-ի կողմերն է, խորենը գնացել է խանութ, առևտուրը արել եկել է։ Ես իհարկե չգիտեմ, այս բլոգը դուք կտեսնեք նույն օրը, որ նկարում եմ, թե մի օր հետո, թե երկու օր հետո, որովհետև մի հատ վիդեո կարանքում ուզում եմ դա տեղադրեմ նոր սա, բայց կարծում եմ դա կարևոր չի, եկեք նայենք գնումները, որ կատարել ենք, լավ։ Ուրեմն, խլոպիա, այս խլոպիաները սիրում ենք թե ես, թե Արտաշեսը, այդ ինչի համար, Խոջան, հա, հա, բայց դրա մեջ չեմ ես բանանելու, այն ռոզվինկի մեջ պետք է տաքացնեմ, այն ռոզվինկի։ Ես։ Հա։ Դրա մեջ դնեմ, տակ ջուրը լցնեմ, հետո կլպեմ, դնեմ այնտեղ, որ այն ուզում այն ձոքնի, պամիդորով ձվածեղ եմ պատրաստում սարքել, հարցնում եմ, որ կացան թողնի դրսում։ Լավ, շարունակենք, հաջորդը։ Այսպիսի վաֆլիներ, որոնք մենք էլի սիրում ենք, մի քանի օրվա գնումներ ենք արել, որ դուրս չգանք, տեսնենք ստացվի թե չէ։ Շոկոլադե պիչինյաներ և կրուասան, նաև այսը, այսպես, հիմա քաղցր այդքան շատ չենք ուտում ու երբ որ քաղցր են գնում, առաջ մի օրում կարող էլ ես ամեն ինչը վերջանալ, բայց հիմա քիչ ենք ուտում, հիմա հիմնականում մրգերին ենք նախապատվությունը տալիս, վերջացել էին իմ սուրճերը, դնեմ էստեղ, մեկն էլ ընկավ գետնին, ահա, երշիկ եմ խնդրել բերի խորենը, որովհետև ուզում եմ աղցան պատրաստել, այսօր խորենը ուրիշ տիպի լավաշներ ա բերել, սրանից մենք էլ ենք իհարկե արել, կփորձարկենք, մածուն աղցանի համար էլի պետք ու խլոպիաների համար, ինչպես նաև թթուվարունգ էլի աղցանի համար, այս անգամ գարող չեմ անելու աղցանի հետ, իմպրովիզացիա, հա, որոշեցի մի քիչ փոխեմ դիետները, որ հոգնեցնող չլինի։ Հա, չէ, բիբար պետք չի, անջատված ասում, հա։ Այստեղ դեղց են գնել, մրգերից նաև խորենը գնել էր բանան և սև սալոր, ուղղակի նրանք տոպրակներով են, ներքև եմ դնում, սա լինում է սրբել, իսկ նրանք չէ։ Եվ վերջանում են մեր ամանի հեղուկը, որը գնել ենք, ինչպես նաև հազարի թերթեր, լոլիկ, կարտոֆիլ և քաղցր պղպեղ։ Հիմա ուզում եմ պատրաստել լոլիկով ու պղպեղով ձվածեղ, իսկ վաղը արդեն ուզում եմ ժարիտ պատրաստել և այս աղցանը պատրաստել, այդպես մի երկու օրվա ինչ-որ սենց ուտելիք փորձել են գնել, որպեսի խորենն էլ իր գործերի հետ ամեն օր տնից դուրս չգա, այդպես իրեն հարմար չի լինում, էլի Արտաշեսը սենդեղ զալում է, իսկ այդ ընթացքում ես անցնեմ իմ գործին և պատրաստեմ լոլիկով շատ համեղ ձվածեղ, ու էլի ես մոռացա խորենին, ասեմ, որ բերի կանաչի, լավ, ոչինչ, առանց կանաչի կպատրաստենք։ Ուրեմն, այստեղ արդեն ես տապակում եմ սոխը և կանաչ պղպեղը, երբ որ իրենք երկուսը մի քիչ կտապակվեն, ավելացնելու եմ լոլիկը և արդեն համեմելու եմ ու վերջում իհարկե ձուն, արդյունքը ձեզ ցույց կտամ, իսկ հիմա գնանք ու պատրաստենք մեր աղցանը։ Խնդրեմ, ուզեցի լոլիկը լցնելուց հետո էլ ձեզ ցույց տամ, հիմա բերանը կփակեմ, որ լոլիկի քյութը դուրս տա ու իրանք մի քիչ այսպես միասին շոքե խաշվեն։ Ուրեմն, այստեղ տեսնում եք մեր հազարի թերթիկները, որոնք մանրացված են, այստեղ ես կտրատել եմ բժշկական անյուղ երշիկը և հիմա պետք է կտրատեմ նաև մարինացված վարունգը։ Ահա, դուք տեսնում եք այստեղ նաև մարինացված վարունգը, հիմա պիտի ավելացնեմ աղ, սև պղպեղ և այս ամեն ինչը պետք է խառնենք իրար մածունի օգնությամբ։ Իհարկե կարելի է նաև ձեթով, բայց ես սիրում եմ նյութը թվասեր, ով ինչ սիրում է, ես նախընտրում եմ մածուն։ Խնդրեմ, արդյունքում ունենք այս տեսակ համեղ աղցան, ինչ-որ մեկի թաթիկը եկավ մտավ իմ աղցանի մեջ, ինչ-որ մեկը շատ սոբացա, կարգրաս փորձի ասա խոր, լավա։ Տեսնեմ։ Տեսնենք ինչ կարծիք ունի մեր գլխավոր համովա։ Լայք են դնում։ Լայք կադրում մի քիչ սենց դիսլայք է երևում, բայց լայք է։ Ոնց բան սենց։ Հա, մի խոսքով ապրիմ սիրելին, ուրեմն հեսա մենք մի հատ արագ ձուն արդեն հարվածա լցնում եմ պամիդորով ձվածեղը և կարողանում ենք ճաշիկ ուտել, օքեյ։
Խորին բերանս բաղմածա, լավ։ Լուր գործի վրա է չխանգարենք։ Լիքը բերան քաղաքավարի չխոսալ։ Ու այդ ասում ալիքը բերանում։ Նեսկվիկը դատարկեցի ես ամանի մեջ, կոլբայի մեջ, իրա մեջ շատ-շատ հարմար ապա, ինչպես սպագետի, ծանկացած կրուպեղեն, ենպես էլ, ոնց որ հենց նոր տեսա, մեր սիրելի Նեսկվիկը։ Այսօր որ կաց այն մոտերում եմ խորիկը կողքից գալիս ծասնովացա։ Ես կացայի, կացա ման եմ բարի։ Մեր խոսքով, վերջ, լոլիկով ձվածեղը պատրաստա, հիմա գնում ենք մինչ-որ հավես հաղորդում նայնք ու միասին վայելենք, չնայած նրան, որ մի քիչ ուշամա։ Ուրեմն դուք արդեն վիդեոյում տեսաք ես ծանրոցի պարունակությունը, ովքեր չեն տեսել նախորդ վիդեոն, մտեք նայեք, շատ հավես վիդեո է։ Այս Արտաշեսը ընկել է այս ապրանքների հետևից, անընդհատ դասավորում է Յաշիկի մեջ, հետո ասում է մամա, տեսեք, ծանրոց են բերել Ամերիկայի ձեր համար, սկսում է թափել նորից, հետո նորից լսնում է, հետո տանում է խոհանոցում է սկսում դատարկել, մի խոսքով խիստ, որ բացի ծանրոց լինելը նաև լավ խաղալիք եղավ Արտաշեսի համար, ինքը մեծ սիրով խաղում է, ես հիմա պատրաստում եմ իրենց տեղավորեմ, քանի Արտաշեսը գլուխը չի կերել էս ամեն ինչի, չէ՞ Բալես։ Ձմերուկ եմ կտրել, նստած վայելում եմ եւ որոշեցի մի քիչ ձեզ հետ զրուցեմ, բլոգը այսօր չեմ գցելու, քանի որ պասիվ կան, հա, այդ նկարեցի, ծանոցի վիդեոն նկարեցի, կարծում եմ դա այսօր արդեն հերիք է, այս վլոգը արդեն վաղը կգցեմ, բայց դեռ տպավորությունների տակ եմ նվերներից, շատ-շատ էմոցիոնալ պահեր ապրեցի, հիմա վայելեմ շուտ ու գնամ դասավորեմ, պիտի մտածեմ որտեղ եմ դնում, իրականում Մարիանան շատ-շատ մեծ տոկոսը այն գնումների, որ ես պիտի այսպես թե այնպես անեի, ինքը արել ու ուղարկել է ինձ, ու հիմա ես արդեն պիտի նստեմ սցենար էի ուզում ասեմ, նոր ցուցակ գրեմ, թե ինչ ա մնացել, ինչ ա պետք, ինչ պետք չի, օրինակ Արտաշեսի ժամանակ շատ էի անում այսպես, որ ասեմ էլի այնքան բան էի առել, որ Արտաշեսը չհակավ, չէ, գրեթե ամեն ինչ իմ առածներից Արտաշեսը հակել է, բայց որ առաջին երեխանը մի տեսակ ուզում ես ամեն ինչ առնես, իսկ երկրորդի ժամանակ ավելի խելամիտ ես մտածում, արդեն գիտես ինչը պետք կգա, ինչը պետք չի գա, դրա համար ուզում եմ մի հատ նորից նստեմ, մշակեմ գլխիս մեջ, հա, ինչ են նվիրել ինձ իմ հետևորդուհիները, ինչ ա մնացել գնելու, որպեսզի ավելորդ ծախսեր չանեմ, ավելորդ բաներ չգնեմ, որովհետև երեխաները արագ են մեծանում, ինչի գնել ու չհակցնել։ Այս գիշեր չեմ քնել, ինչա գիտեի, առավոտ պիտի բերեմ, Մարիանան այնպես էր ուղարկել ծանրոցը, ոչ փոստով, հա, որ երկու շաբաթում հասնի ինձ, արագ ձևով, հա, ու իրենք առաքեցին հենց տուն, պիտի առավոտը 11-ին առաքեին, ու այդ մտքերից ես ամբողջ գիշեր չեմ քնել, արդեն երկրորդ գիշերն է, երեք չէի քնել Արտաշեսի հետ կապված, որ փորիկը ցավում էր, այսօր է սրա համար, հիմա ինձ խփված եմ զգում, բայց շատ նաև ուրախ եմ, բավարարված։ Այդպիսի բան էր, հիմա որոշել եմ գնամ խորենի մոտ հեսա դասա սկսում։ Ինչ է անում խոր ջան։ Բալ խելոք մնա, հեսա գալիս եմ, խորենի մոտ պարապունք կա շուտով, ես գնայեմ Արտաշեսին, որ խորին ինչ խանգարի, հետո գուցե եւ մի քիչ աչքս կծցնեմ, որովհետեւ զգում եմ, որ գլուխը սուղակի շատ զանրացած է, հիշեմ, որ նաեւ միասին փորձենք այդ քաղցրավենիքները, վիդեոյում ասեցի, որ բլոգում կփորձարկենք իրար հետ, ուղակի սյուտս քաղցրավենիք ընդհանրապես չի ուզում, դրա համար ձգտում եմ պահը, մազերս հյուսել էի, շատ սիրուն է եղել քանդելուց հետո, ինչ շատ է դուր գալիս հյուսած քանդած մազերս, ուղղակի մեկ-մեկ ալարում եմ էտ անեմ, բայց այսպես էլ էսպես, նաց հյուսպես հովացնեմ, ես որ ինքան խառը էմոցիոնալ ակտիվոր էր, որ ոչ հարցեր եմ, ինչ-որ բան ուտել, ոչ մի բան, հենա նոր-նոր նստել եմ, հետո մոնտաժը արագ ուզեցի անեմ, որ շուտ տեղադրեմ, անհամբեր էի շատ,
դրա համար մի տեսակ այսօր իմ տրամադրության տակ դեռ չեմ եղել։ Հիմա ես էլ անեմ ու գնամ փորձեմ մի փոքր դիցքաթափվեմ, հանգստանամ, ցրվեմ, կտրվեմ ամեն ինչից, նոր հանգիստ խղճով արդեն ընկնեմ ռիթմի մեջ։ Ես այն մարդկանցից եմ, որ ոչ միայն բացասական էմոցիաներից, այլև դրական էմոցիաներից շոկ են ապրում ու կարծես տեղը չգտնեմ, հետո ինձ պետք է որոշակի ժամանակ, որ այսպես հետ գամ, նորից վերադառնամ իմ սովորական կյանքին։ Ուջայլուց անձրև ա գալիս, տեսնում եք, հենց անձրև ա գալիս, երթևեկությունը մի անգամից կատվածահար ա լինում, բայց շատ ուրախ եմ, որ անձրև ա գալիս, որովհետև լավ հովացել ա եղանակը, ինչը ուղղակի հրաշալի ա։ Լավ, շատ խոսեցի, ես գնացի։ Սիրելիներս, ես արթնացել եմ արդեն մոտ 2 ժամ եմ, մեզ պատկած հաղորդում էին նայում, հիմա որոշել եմ ճաշել, բայց մինչև ճաշել ուզեցի դեսը փոցարկել մի քանի շոկոլադներ, հիշում եք, պասիրկայի մեջից, դա ես ա, դա ես մյուսն ա, և սա ա, բայց սա չգիտեմ, կբացեմ դեռ թե ոչ։ Հենց շոկոլադը դրեցի եկա Վարդաշեսը, բա դու զգում ես, հա դու զգում ես, արթնացավ։ Այնտեղ ինստի, բայց ես միատ մամա, Խորեն ու Արտաշեսը կերել են այդ շոկոլադներից, ես չեմ կերել, ես այս մեկից մի անգամ էլ ինձ պասիրկայով ուղարկել են, ես փորձել եմ, որ անկեղծ լինեմ, բայց համը չեմ հիշում, մի րոպե բալես հիմա, եկեք միակ փորձենք տեսնենք։ Դվի է չէ մի հատ նոր ես արթնացի ճաշի տիպես հետո, բավականին համեղավ, այդպես է հիշում էի, բարդքան որ ինք իրիս, այդ ես վախենում եմ իր անշարդ տիտեմ ատամներիս համար, ես կանը հրիք էր, չէ բարես, այդ հրիքա գնա, շատ համեղ էր, ինչպես եվ գիտեն, հիստիմա շատ էր ետեք փորձել դրանից, այդ երկրորդս Գոդիվա, հա, երևի Master Pieces, հա, անվերնս այդքան է չուպայլում, եկեք մի բուջուրի կտորել, սրանից փորձենք, այս կարգի, հա, դիմասի ատամներով եմ ուտում, որ չցավացն եմ, էրողություն եմ խնդրում, ընդիրա, այս իրա համա ուղակի անմահականա, շատ համեղ, երբե ամենը համեղ շոկորատներից է, որ ես փորձել եմ, ու պլիտ կա ասվածը, հա հենց, ուղակի հրաշք, սա էլ անում ֆիրման, dark chocolate, ա, ես սա կնվիր եմ արտաշտետին, ինքը սև շոկոլադի սիրահարա, ես ես մեկը չեմ բացիմ, դև ամպերման կուզեմ իրեն նվիր եմ, սուսիկն էլ ակարծեմ սիրում, նու սուսիկ ավելի սիրում ա կատնային շոկոլադ, բայց աշխատում ա օգտագործել սա որպես ավելի օգտակար էլի, դրա համար իրենք ինձ թվում ա սիրով սակը փորձեմ, դուք չեք նեղանալ, չէ՞ ոչ բացեմ, հետո իրենցից կարծիք, որ իմանամ, ձեզ անպայման կասեմ, համեղ էր, թե համեղ չեր, այսքան բանից, հիմա ես տակացնում եմ ճաշը և պատրաստվում եմ ճաշել, առանց նախաճաշի մի անգամի ճաշ կլինի ժամի հետ կապված, բայց ինչև է, լավ գործի վրա է, այսօր ինքան հետաքրքիր բան է, հիմնականում որպեսի սառնանում սառույցի վերածվի ջուրը, պետք է մի քանի ժամ, ու գոնե ժամուկես, լավ, 10 րոպե առաջ դրել է, որ սարի սուրս սարքեմ, մի անգամից սարվեցի վերածվեց, չէ գիտեմ ինչ էր տեղի ունեցել, ամաններն էլ լվանում, որոշեցի դադար տար մի քիչ, շատ էր էլ մի քիչ, հանգստանալ նոր շարունակ էր, մի անգամից որպեսի նագնուսկա չէ,
Ուրիշը շատ եմ ծիծաղել, անհամալինելու, բայց ոչինչ։ Արտաշեցից համար ուզում ծվածեղ սարքեմ։ Թե չէ արթնացել է, ուշկումիկը շոկոլադն է, չեմ տալիս, նեղված նստած է։ Դրա համար ավելի լավ է, հիմա շուտ մի բան պատրաստեմ։ Ասեմ եմ թավան հանեմ, ուրա իմ թավան։ Թավա, ձու և թթվարունք, կարծում եմ է տենա ինչ-որ ինքը մեծ սիրով կուտի։ Որոշեցի Մարիանա ձեզ մի բան ասել, երեկ Մարիանայի հետ էի խոսում, ինքը խնդրեց, որ եթե հիշեմ, բոլորիցս շնորհակալություն հայտնեմ իրեն ուղված լավ խոսքերի համար, ասաց, որ հաթ-հաթ կդժվարանա պատասխանել, ինքը շատ զգացված էր, ես էլ ասեցի, որ անպայման կփոխանցեմ և հիշեցի ու արեցի դա։ Իսկ հիմա ևս մի հարց, հետևորդներս մեկը գրել էր, որ լավ կլինի, որ կադրը ներքևում չլինի, որպես ես ոչ թե այսպես ցած նայեմ, այլ ուղիղ նայեմ ու շփվեմ, ես իր հետ համաձայն եմ, ինձ նույնպես այդ հարցը տանջում է, ես մտածում եմ ինչպես կարելի է դա կարգավորել, շտատիվ ունեմ, որ կարամ դնեմ ավելի բարձր լինի, բայց քանի որ վլոգների ֆորմատ այսպես օրվա տարբեր ժամերի, տարբեր պահերի ոնց ստացվի, նստում, խոսում եմ կամ ցույց եմ տալիս, դժվար է ամեն անգամ շտատիվ հանել, բացել, տեղավորել, դնել, ուզում եմ ինչ-որ ուրիշ բան մտածեմ, հենց որ մտածեցի, անպայման կանեմ, որ ձեզ ավելի կոմֆորտ լինի նայելու, ուզում եմ ասեմ, որ այդ ուղղությամբ մտածում եմ, ձեր կարծիքը ինձ համար կարևոր է։ Նյամ, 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 այդքանը երևի, ուրիշ բան չէ ուզում, չէ ասել։ Մեկ-մեկ լինում է, այդպես մտքեր է մի քանի կուտակված լինում, որի մասին ուզում եմ խոսել, իմիջայլոց էլի մի բան հիշեցի, գրում եք, որ կուզեիք վիդյոներ հա լինեն հղության հետ կապված, ոնց անցել, ինչ անցել, պլաններ, ոնց են պատրաստվում գնալ, այս ինչ են նկարի են, ինչ է ծննդատուն պատրաստվել, որ անկեղծ լինեմ, նման պլաններ կան, ուզում եմ այդ տիպի վիդյոներ նկարել, բայց դեռևս շուտ է, դեռևս շուտ է, երբ որ կգա ժամանակը պատրաստվեմ հա այդ ամեն ինչին, կփորձեմ իրան վերածել գեղեցիկ ինչ-որ վիդեոյի մեկ կամ երկու մասից բաղկացած, որտեղ եւ կխոսեմ ինչ-որ հղության մասին եւ ինչ-որ խորհուրդներ կտամ եւ կպատմեմ, թե ինչ եմ պատրաստվում հետը ստանել հա հիվանդանոց, այդ ամեն ինչի մասին, եթե ամեն բան կարգին լինի եւ ստացվի, կնկարեմ տեսանյութ։ Ուզում եմ ասեմ, որ դա նույնպես ես հաշվի եմ առել, բացի այդ անկեղծ ասեմ, իմ մտքում էլ կար, այսինքն այնպես չի, որ գրել եք, ասել եմ, հա, բայց ճիշտ են ասում։ Չէ, ես դա շատ-շատ վաղուց դեռ մտածել եմ, որ նմանատիպ վիդեոներ հետաքրքիր կլինեն, չնայած նրան, որ Հայաստանում մի փոքր, այսպես ասեմ, կրիտիկորեն են վերաբերվում կանանց հետ կապված հարցերին, հա, ասենք եթե դու խոսում ես հղիությունից, ծննդաբերությունից, կամ էլի այդ տիպի թեմաներով, դա համարվում է ամոթ, բայց ես ասել եմ ու կասեմ, որ դա պարզապես աբսուրդի ժանրից է։ Եթե ամոթ է խոսել այդ թեմաներով, ուրեմն գինեկոլոգի մասնագիտությունը ամոթարի մասնագիտությունն է, արդյոք դա այդպես է։ Հատկապես, որ ես ոչ մի ցենզուրայից դուրս արտահայտություն, բառ կամ երևույթ չեմ քննում ու քննարկում, չեմ դիտարկում, հա, ալիքում։ Այնպես որ դա ինձ չի խանգարի, ես այդ հարցի շուրջ ունեմ իմ հստակ դիրքորոշումը, այն է, ինչը բնական, այն բարոյական, երեխայի ծնունդի հետ կապված, երեխայի ստեղծման հետ կապված ոչ մի բան չի կարող լինել ամոթ, այդքան մի բան։ Վերջ, ես սուրճս եմ խմում և կմիանամ ձեզ, երբ որ ասելիք կունենամ, կամ ցույց տալու բան։ Իր համար ռազլիչենի է ստեղծել։ Ինձ էլ ասում եմ, մամա, խնդրում եմ պապային մի ասա, խորենը խոհանոցում պարապում եմ։ Իրականում առաջի հայացքից կարող է թվալ, որ վայ, ես երբեք թույլ չեմ տա իմ երեխան այդպես անի, ես ինչ անկարգություն եւ այլն, բայց հիշեք, դուք էլ եք փոքր եղել ու ձեզ էլ է հետաքրքրել նման չարաճճությունները, ու սա մանկության հուշեր է, որ պետք չի խլել երեխայից, մի անգամ էլ կարելի է թույլ տալ, որ ինքը նման բան անի, կարծում եմ դրանից ոչինչ չի լինի,
Իհարկե ոչ, դա մշտական բնույթ կրի, ինքը թափթփող տեսակ չէ, որ ասեմ տունը նա բառոտ, ինքը այսօր իր անկողին նա հավաքել, խաղալիքներն է հավաքել, օգնել այնց լվացքը տեղավորենք, ծալենք, դրա համար ու քանի որ ինքը փակված է տան այս կարանտինի պայմաններում, երբեմն կարելի է թույլ տալ, որ չարաճճիանա։ Սիրելիներս, եկա լոգասենյակ, որպեսզի լռություն լինի եւ որպեսզի ձեզ կարողանամ արդեն հրաժեշտ տալ, ուզում եմ ավարտել վլոգը այսքանով։ Ես նստած ձեզ համար հարցեր եմ պատրաստում, եթե նկատել եք, թե Instagram-ով, թե YouTube-ով դիմել եմ ձեզ, որպեսզի հարցեր տաք հղիության հետ կապված, յուրաքանչյուր հարց, առաջիկայում ուզում եմ տեսանյութ նկարել այդ մասին, որովհետեւ առանձին հարցեր շատ-շատ են ինձ գրում, ուզում եմ ընդհանուր անդրադառնալ ու բոլորիդ հարցերին մի վիդեոով պատասխանել, այնպես որ ակտիվ եղեք, եթե հարցեր ունեք, գրեք։ Իսկ ես ձեզ մաղթում եմ օրվա լավ շարունակություն, հուսով եմ, որ վայելեցիք վլոգի րոպեները և այն ձեզ կտրեց առօրյա հոգսերից, ես գնում եմ շարունակեմ իմ գործը, իսկ ձեզ ասում եմ, որ ձեզ անչափ սիրում եմ և որ մենք անպայման կհանդիպենք, պակա։